նպատակն է տեղեկացնելու մի կարևորագույն ծրագիր, որը առաջին անգամ արվելու է Արցախի իշխանության հետ, այն է Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից 100 և Արցախի բոլոր շրջաններից 100 երեխաներ պետք է միասին 14-ից 18 տարեկան և հաջորդ փուլը արդեն 18-ից 35 տարեկան երիտասարդները պետք է միասին մեկ ճամբարում, այսպես բանակում անցկացնեն, և նպատակը ինչն է, որ պետք է միասին իրենք կարողանան ծանոթանալ միջմարզային մշակույթին, առանձնահատկություններին, կարևորելով այն խառնվածքային հա ընդգծումները, որոնք որ մինչ օրս մեկը մյուսի հետ չի առնչվում և չեն ճանաչում, և հնարավորություն է ստեղծվելու առավել մոտիկից ճանաչելու և միևնույն ժամանակ կարողանան առավել սերտ համագործակցեն և որպես մեկ ազգ, մեկ մշակույթ կրող ծանոթանան յուրաքանչյուրի առանձնահատկությանը. Եվ կարևոր է, որ այս ծրագրին պետք է մասնակցեն ոչ թե միայն պատանիները, այլ նաև երիտասարդները, այն խումբը, որը որ պատրաստում է նաև բանակ գնալ, և հավանականությունը շատ մեծ է, որ հենց Արցախում ծառայությունը լինի, իսկ նախապես ծանոթանալը արդեն Արցախին և արցախյան տեղանքին, մշակույթին, առանձնահատկություններին, սա առավել շատ կօգնի, որ հետագայում բանակի ժամանակահատվածը առավել հեշտ անցնեն։ Ուղղակի փորձելով լրացնել Տիկին Հովսեփյանին, ասեմ, որ նախաձեռնության հայկական կողմից նախաձեռնության հիմքում կանգնած է հենց Սոֆիան Հովսեփյան։ Մենք վերջերս մոտ մի ամիս առաջ, երբ միասին գործուղումով Արցախում ենք, միտք առաջացավ, որպեսզի մենք էլ մեր օժանդակությունը կարողանանք բերել, ուստի այդտեղ դիմեցինք նաև Արարատ Միրզոյանին, ով համաձայնվեց, որ ազգային ժողովը ևս ֆինանսավորի այս ծրագիրը, ուստեյության այս ծրագրի ֆինանսավորողն են ազգային ժողովը, Հայաստանի Հանրապետության նախագահը և Արցախի իշխանությունները, ու նախաձեռնությունը Հայկի Սերունդ հասարակական կազմակերպությունից է, որտեղ այստեղ կոորդինացրել է հիմնականում Տիկին Հովսեփյանը, ու նպատակները մի քանիսն են, կարևոր թիրախներից մեկն էլ այդ անհիմն ինչ-որ շահարկումները, Արցախցի Հայաստանի նման բաների վերացումը, որտեղ մենք շատ լավ գիտակցում ենք, որ լավագույնը դա անելու շփումների ապահովումն է, և փորձել ենք այս առումով մեր ներդրում ունենալ, ու նաև իհարկե շնորհակալ ենք այն անձանց և կազմակերպություններին, որոնք պատրաստակամություն հայտնեցին օժանդակել ու առաջիկայում արդեն վաղվանից կլինի ծրագրի մեկնարկը։ Վստահ եմ, որ շատ հետաքրքիր ծրագիր է սպասում, հագեցած հետաքրքիր հանդիպումներով, և նաև միտում ունենք, որպեսզի հետագայում դա շարունակական բնույթ կրի, ու երևի պատասխանենք ձեր հարցերին ավելել։ Պատրաստակամություն շատ ավելին էր մարզերից, մասնավորապես հեռավոր համայնքներից, մոտ 200 հայտ է գրանցվել միայն առաջին փուլում, սակայն հեռավորության առումով, քանի որ մինչ այս պահը հստակեցված չէր տրանսպորտի միջոցի, հա, այսպես տեղափոխման հարցը, այսինքն վերջին պահին նախագահի կողմից հաստատումը ստացանք, որ կֆինանսավորեն նաև երեխաների այցը, դրա պատճառով մաղվեց և մնաց հենց այն 100-ը, ովքեր պետք է գնային, այսինքն մեզ հնարավորություն չտրվեցել, մենք ուսումնասիրենք հայտերը, և ըստ այդ ուսումնասիրությունների ընտրեինք այն երեխաներին, ովքեր որ ինչու չէ նաև հետաքրքրություններ կցուցաբերեն, և միևնույն ժամանակ գնալուց հետո այստեղ շատ կարևոր է, որ այդ հաղորդակցությունից հետո, երբ վերադառնան իրենց համայնքներ, իրենք իրենց տպավորությունները նախաձեռնողականություն ցուցաբերեն և հասակակիցների և առհասարակ համայնքի հետ կիսվեն։ Շատ կարևոր է այդ մտածողությունը փոխել և կարծրատիպերը կոտրել, որովհետև կա մի հստակ կարծրատիպ, որ շիրակցին չի ընկալվում Տավուշեցու կողմից կամ Տավուշեցին Արցախցու կողմից, մեր նպատակն է, որ այդ ամբողջ համահայկական մասշտաբով կարողանանք այդ մտածողությունը, կարծրատիպը կոտրենք, որ ինչու և շիրակցին և Տավուշցին մեկ ազգ է, մեկ մշակույթ է կրում, և իրենց հնարավորությունն ենք տալիս իրար հետ հաղորդակցվելու, և չէ հաղորդ
հաղթակցված լինելու պատճառով իրարետ խնդիրներ են առաջանում։ Այսինքն ամբողջ բուն նպատակը սա է։ Եվ առաջին փուլը 100 պատաններ պետք է գնան, երկրորդ փուլում արդեն 100 երիտասարդներ, իսկ երրորդ փուլում պետք է այս երկու խմբից արդեն ընտրվեն առավել նախաձեռնողականություն ցուցաբերած անձինք և մասնակցեն համահայկական, որին աշխարհի բոլոր երկրներից հայերի մասնակցությունը կլինի և այստեղ արդեն համահայկական հաղորդակցումը կլինի։ Այսինքն բուն նպատակը հնարավոր բարձրաձայնել, իրազեկել և տվյալ համայնքներում, որտեղից կան երեխաներ, այդ համայնքները նույնպես կապենք մեկը մյուսի հետ։ Ովքեր են արդյոք Երեխաները հայտերը լրացնելու համար, այսպես ասած, մրցութային կարգով է եղել, հիմնականում Արմավիրի մարզից, հիմնականում մարզիկներ են շատ դիմել, պատանի մարզիկներ, տարբեր համայնքներից, շատ կարևորել ենք մենք նաև տվյալ երեխայի սոցիալական ընտանեկան վիճակը։ Տեսեք, խնդիրը ինչումն է։ Ես մի փոքր մանրամասնեմ, մենք որպես այդպիսին հայտարարությունը տարածելուց որևէ սոցիալական խումբ չենք առանձնացրել, այսինքն նախասիրություններն ենք երեխաների առանձնացրել, ինչու որովհետև վրանային ճամբար է, իսկ վրանային ճամբարին մենք չենք կարող ուղղակիորեն առանց երեխայի կամքը հարցնելու, ուղղակի այն որ ցանկությունը հայտնել, պետք է պայմանները ամբողջական բացատրվի, որ իրենք պետք է վրաններում մնան, 10 օր գիշերեն այդ վրաններում, այսինքն մի փոքր առավել վայրի պայմանները և իրենց համար չկա հարմարավետ հյուրանոցներ և այլն և այլն, այսինքն նաև այս երեխաների նախասիրությունները հաշվի առնելով, պատրաստվածությունը հաշվի առնելով, որովհետև վերջապես բանակում է և ամեն մի երեխա չի, որ պատրաստակամություն է ցուցաբերում, սա նաև կոփելու համար է և ինչու՞ չէ իրենց համար արկածները, այսպես ասած, նաև այնտեղ այնպիսի ծրագիր է ընտրված, որը բացի այդ ազգային արժեքների մշակույթի մտածողության զարգացման և փոխանցումից, միևնույն ժամանակ երեխաներին տալու է իրենց կարողությունները բացահայտելու և դրսևորելու հնարավորություն։ Հետաքրքիր է երեխաների անվտանգությունը որքանով է ապահովված լինելու, ու նաև այդ ընթացքում ինչ են անելու կոնկրետ, այսքան ծրագիր կա կամ ովքեր են իրենց այդ ժամանակ անցկացնելու, ինչ-որ բաներ փոխանցելու ու տալու, հա, այդ ընթացքում։ Ծրագիրը հստակ գրված է Հայկի Սերուն կազմակերպությունը, արդեն սա 9-րդ բանակումն է իրենց, պարզապես առաջին անգամն է, որ Հայաստանի բոլոր մարզերից նույնպես երեխաներ են մասնակցում, միայն եղել է Արցախից, այս անգամ արդեն 2-տեղ ամբողջական վերցված է, հա, ծրագիրը կազմված է հստակ, յուրաքանչյուր օրը թե երեխաները ինչ զբաղվածություն պետք է ունենան, այսինքն ինչպիսի արշավներ պետք է ունենան, Արցախի գեղատեսիլ վայրերով պետք է շրջեն, հայ պատմամշակութային հուշարձաններով, հանդիպումներ պետք է ունենան, պատգամավորներ են այստեղից նաև գնալու հանդիպումների համար, մշակութային գործիչներ են գնալու, այն հավանականությունը, որ ծրագրավորողներ, այսպես բոլորի հետ խոսել ենք և ազգային երկու պար պետք է լինի, այսինքն հնարավոր երեխաների զբաղվածությունը ապահովված է։ Անվտանգության առումով ուղեկցման ողջ ընթացքում այստեղից և առողջապահության նախարարությունը պետք է աջակցի շտապօգնության մեքենաները ուղեկցեն և ոստիկանությունը ճանապարհային, այսինքն ամբողջ ճանապարհը հատվածը անցնելու ենք իրենց ուղեկցությամբ, իսկ այնտեղ ամբողջությամբ Արցախի Հանրապետությունը վերցրել է արդեն իր վերահսկողության ներքո, քանի որ Շուշիում է և նաև ծնողների մոտ կար այդ մտավախությունը անվտանգության առումով, սա նույնպես ապահովված է պաշտպանության և բանակի և պաշտպանության նախարարության, այսինքն ամբողջական երեխաները անվտանգ միջավայրում են, այստեղ մնում է առավելագույն պատասխանատվությունը նաև երեխաների կողմից, որ իրենց կողմից արկածախնդրություն չլինի, զուտ առօրյա այսպես քար կամ թուփ բարձրանալու, իսկ դա արդեն կազմակերպվում է, քանի որ կան կամավորներ, ովքեր որ կկազմակերպեն նաև տեղում այդ ծրագրի իրականացումը և երեխաների անվտանգ գործընթացը։
Ուղղակի հավելեմ, որ քանի որ մենք այցելել ենք այդ հատվածը, որտեղ ճամբարն է լինելու, ինքը իսկապես շատ հրաշք տեղում է գտնվում, Շուշիում, այնտեղ ծառերով, բնությունով լի, ու կարծում եմ մի կողմից իհարկե այստեղ ազգային կոմպոնենտն է ուժեղ, տարբեր հմտություններ զարգացնելու նպատակ ունի, մյուս կողմից նաև այդ կապը կապահովի բնության հետ, որը ևս կարծում եմ շատ կարևոր է, որովհետև վերջին շրջանում մենք հաճախ տեսնում ենք, որ երեխաները ինքերազանցապես համակարգչային, այսպես ասած, ինչ որ ինտերնետային տիրույթներում են, ես կարծում եմ, սա նաև լավ հնարավորություն է իրենց բնության հետ կապը ապահովելու առումով ու այո, կան ծրագրեր, որ նաև առաջիկայում տարբեր ընթացքներով պատգամավորներ ևս կայցել են ու կհանդիպեն երեխաների հետ, վստահ եմ, որ շատ հետաքրքիր ու լավ կանցնի ու նաև հետագայում կապահովի դա շարունակականությունը ծրագրի։ Նաև ներեք ավելեմ, նաև ուղեկցման առումով, հա, մենք վաղը պատգամավորների մի խմբով պետք է ուղեկցենք, մինչև հասցնենք երեխաներին այնտեղ, այսինքն անվտանգ ապահովումը, բացի ոստիկանության եւ առողջապահության նախարարության այսպես աջակցության, մենք ինքներս էլ պետք է տանենք երեխաներին, տեղավորենք, համոզվենք ամեն ինչ ապահով է եւ հետո նոր վերադառնանք, այսինքն մենք սեր չենք մնալու այդ ճամբարային միջավայրից նույնպես։